Հողատուները հայրենիք պիտի չունենան։ Կա մի օրենք, ամենաբարձր օրենքն է ու արժանի է ապրել այն մարդը, արժանի կլինի այն մարդը, ով որ պիտի ապրի այդ հողի վրա, իսկ այդ հողատուն պիտի հայրենիք չունենա։ Այդ հալածողը ավելի արժանի կլինի այդ ապրի այդ հողի վրա, քան թե այդ հողատուն, որը ապրել է այդ հողի վրա։ Ուրեմն ինքը արժանի չէր այդ հողին ու հայրենիք ունենալուն։